Ես մաշան ընդհանրապես հղի կնոջ տեսք չունի։ Սիրտս տապիչկա ուզեց։ Ինչքան փողը պետք։ Դե մի միլիոն։ Ձերս վաբշե փող չկա։ Ստացվում է դու բանկրոտ ես, հա գրիշ։ Հա անժե։ Օրոսուս լուրջ ես ասում, չբռնեմ մարդուցս բաժանվեմ կամ քո հետ ամուսնանամ։ Արա կտորես դու ախպեր։ Դույ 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 դույ
քո դուխն ասի, դուխը։ Ես ստեղծել եմ այնպիսի կրիպտոարժույթ, որի գումարը մյուս ամիս կկրկնապատկվի։ Լուրջ ես ասում։ Դու հենց կլսես ժիրովեստի ռեպերը։ Քիմը, քիմը, գալիսա քիմը, գալիսա որ դառնա ժիրոյի կինը, եղվարդի առաջին տիկինը, նախանձեցիր դե հլա ասա ինը։ Սյուրպրիզ 4, չորեքշաբթի օրը, Armenia Premium-ի եթերում։